Այսօր վերջին դերակատարմամբ հանդես եկավ Դավիթ Ղարիբյանը, մեր լավագույն արտիստներից մեկը, որը մեր թատերախմբում միշտ ստեղծում է ուրախ տրամադրություն, իր արտասովոր մտահաղացումներով ոգևորում է մեզ, ու հուսով ենք իր այդ թողած ուրախ վերաբերմունքը միշտ մեր մեջ կլինի, ու մենք էլ նմանատիպ ուրախ մտնոլորտ կստեղծենք մեր թատերախմբում, այսինքն Դավիթի տրամադրությունը միշտ մեր մեջ կմնա։ Մենք Դավիթին միշտ շատ ենք սիրել, ինքը մեր խմբի ոգին է եղել, ոգին, որը կարող է և ուրախացնի, և մոտիվացնի բոլորիս։ Հուսով ենք, որ մեզ չես մոռանա Դավիթ ջան, ու միշտ կգաս սենց մեզ հյուր, և իմ կողքը, վրացում կողքը կլինես սիրելի ամուսին վրացի։ Ну, что сказать, Давид Гарибян, яркая звезда наших дней, яркая личность, зажигалка, можно сказать. Правда, можно даже сказать, что иногда скандальная звезда, потому что с Давидом всегда случаются какие-то интрижки, скандальчики, но они всегда разрешаются добром и юмором. Поэтому, Давид, нам тебя будет не хватать в Мимансе, потому что ты действительно очень яркий человек, яркий актер, и нам будет не хватать на сценах Ереванской оперы твоих ярких образов и твоих воплощений в роль. Поэтому мы тебе желаем, я лично желаю тебе в дальнейшем хороших успехов, зеленой дороги и удачи! Here we go! Դավիթ, ինչ անաչում եմ երկու տարի, ու այս կարճ ժամանակահատվածում ինքը իմ կյանքում շատ հարազատ մարդ է դարել, կարելի ասել որպես ավագ եղբայր։ Մեր գործունեությունը սկսեց, երբ որ ես եկա Օպերայի Բալետի թատրոն, ընդունվեցի որպես դերասան, և ինքը առաջինը մարդն է եղել, որի օգնությամբ ես ներմուծվել եմ կոլեկտիվ, և որի շնորհիվ սովորել եմ բազմ-բազմ հետաքրքիր կերպարներ։ Սրտիս ցավով եմ նշում, որ Դավճան գնում ես, բայց գիտեմ, որ քեզ համար այնտեղ ավելի լավ, ավելի պայծառ ուղի է սպասվում, ու իմացի երբ էլ գաս Հայաստան, երբ էլ գաս Օպերա, մենք իրար հետ ինքը դերերքի խաղանք, ու բազմ-բազմ լավ պահեր ունենանք, քեզ բարի ճանապարհ։ Ճիշտ ասած, ես նոր եմ իմացում, Դավճան, քեզ այդքան շատ չեմ ճանաչում, բայց շատ կուզենայի ավելի շուտ ընդունվեի, որ քո անցած ճանապարհը ավելի լավ դնայի, ու մի բան ասեմ, որ դու օպերայում ես շատ մեծ ու շատ արժանի առած աշխատանք, քո հետքը կմնա մինչև վերջ։ Դռները միշտ բաց են, Դավ ջան, սիրով քեզ սպասում ենք։ Սիրելիներս, ի տարբերություն մեր մնացած կոլեգաների, ասեմ, որ Դավիթի հետ մենք արդեն մանկության ընկերներ ենք, ոչ թե միայն կոլեգաներ, բայց կյանքում այնպես ստացվեց, որ արդեն դարձանք կոլեգաներ ու ելույթ ունեցանք մի բեմի վրա։ Դավիթ ջան, մեծ պատիվ ա եղել քո հետ ելույթ ունենալ մի բեմի վրա։ Ասեմ, որ Դավիթը շատ բարի, շատ պատրաստակամ, հայրենասեր, շատ նվիրված անձնավորություն ա, իմ հետ բնականաբար երբեք կոնֆլիկտներ չունեցա, առավել ևս մնացածի հետ։ Միշտ եթե անգամ ինչ-որ անախորժ խոսակցություններ ա եղել, շատ արագ հարթվել ա ու չի սրացել, և բարդություններ չի առաջացել։ Այնպես որ շատ ուրախ եմ եղել, որ նաև կոլեգաներ ենք եղել, կկարոտեմ քո հետ բեմում խաղալը, քո խաղերը, ցանկանում եմ քեզ հետագա կյանքում ավելի մեծ բեմեր, միշտ ստեղծագործական բուրըն կյանք եմ մաղթում քեզ, ու մենք ինձ թվում ա էլի կհանդիպենք, մենք մեր կապը արդեն մանկուցականի որ գալի Դավիթ ջան, արդեն մեր նուրիշ է։ Ես Դավոյին ճանաչում եմ շատ մինչև Օպերա աշխատելը, որով ճանաչվավ գեղեցիկը Հայաստանի, ճիշտ եմ չէ՞ ասում։ Այդ օրվանից միշտ հետևել եմ նրան, մի օր միատ լավոր Դավուն եկավ Օպերա, և սկսեց աշխատել մեր հետի շատ մեծ սենց բում էր իմ համար, որովհետև միշտ հետևում էր իրան, ու չէի պատկերացնում, որ ինձ նոր կտենա իրան, ու դրանից հետո ես
ասեցի այդ ընկերությունը, լավ գոլեգա է, շատ դառնա։ Իմ սիրելի Դավիթ, ես քեզ շատ-շատ սիրում եմ, շատ ուրախ եմ, որ մենք քեզ հետ աշխատել ենք, շատ տխրում եմ, որ դու գնում ես, բայց մենք ես կոնկրետ ուզում եմ քեզ պահել իմ հիշողությունների մեջ, որ աշխատել եմ քեզ հետ, ունեցել եմ այսքան լավ օրեր քեզ հետ, շատ լավ օրեր, ես քեզ շատ եմ սիրում։ Արի գրկե, Ազիզ ջան, Դավիթ Խարիկյան, այդպես անուն ազգանուն, բայց լիքը իր մասին կարամ լավ բաներ ասեմ, այն այղը իր լավ բանը միակ, սենց ասեմ, որ ինձ իր օգնությամբ ես մտերեմ արվեստի աշխարհ, որի համար սենց սաղ կյանք իրան շնորհակալ կլինեմ։ Դավիթ Հարիբյանը անուն չի, ինքը միակ սենց էություն է, ու իրապես բարի, իրապես ընկերասեր, իրապես մարդասեր, մարդ չկա, բայց մի հատ ուրիշ բան է, ասեմ աշխատանքում ինքը մի քիչ անպատասխանատու, բայց որպես մարդ հենց հիմա ես իրան գրկում եմ։ Դավիթ Ղարիբյանը այն անձնավորությունն է, ում հետ ես մշտապես կռվել եմ, եւ սկզբում երբ եկա միմանցի թատերախումբ աշխատելու, անկեղծ եմ ասում, իրոք անկեղծ եմ ասում, Դավիթին այդքան էլ չեմ սիրել, բայց բացահայտելով իր հայրենասեր կողմը, իր լավ մարդ կողմը, ես իրան իրոք պետք է խոստովանեմ, որ շատ եմ հարգում ու շատ եմ սիրում, ու շատ ցավում եմ, որ այսօր ինքը էլ առանց մեզ չի լինել, մեր հետ չի լինելու, այնպես որ մի հատ գրկում ենք, երբ քեզ ասում ենք բարի ճանապարհ, ուր են որ լինես, որ թատրոնում լինես, թող ծլի ծաղկի բարգավաճի, քո հայրենասեր տեսակը, քո մարդ տեսակը, քո մասնագետ տեսակը, ես ուստ եմ, որտեղ էլ որ լինես, հաստատ քո կարիերային կզարայի։ Դավ ջան, ուզում ասեմ, որ միաժամանակ համ շատ ուրախ եմ, համ շատ տխուր եմ քո համար իրականում, տխուր եմ այն պատճառով, որ դու լքում ես մեր դերասանական կազմը, քչերը գիտեն, բայց 2013 թվականից մենք միասին աշխատել ենք, ու կարելի ասել ամենա առաջին դերասանական կազմի ներկայացուցիչներից ենք մնացել, ու հիմա դու էլ ես գնում, ուրախ եմ դրա համար, որ քո առջև նոր ճանապարհներ են բացվելու, ես վստահ եմ, որ դու շատ մեծ ձեռքբերումներ կունենաս շուտով, մենք քո մասին միշտ այստեղ ենք լսել, վստահ եմ, որ այնտեղից էլ միշտ կլսենք միայն դրականում, ուրախանանք քո համար։ Դու իրոք շատ տաղանդավոր ես տարբեր ասպարեզներով, սկսած մոդելային գործունեությունից, վերջացած շատ ավելի ուրիշ ոլորտներում, իրոք շատ հակասող զգացողություններ են հիմա ինձ մոտ, համտխրություն, համ ուրախություն քո համար, քեզ իրոքի սրտեց ընկանում եմ կանես ճանապարհ, թող քո բոլոր նպատակները իրականանան շատ շուտով, ու ես վստահ եմ, որ չնայած հեռավորությանը, մենք միևնույնը կմնանք ընկերներ ու կուրախանանք միմյանց հաջողությունների համար։ Քեզ կանայ ճանապարհ Դավ ջան, ու հաջողություն քո բոլոր նախաձեռնություններին։ Անկեղծ ասած, վիդեոները, որ դիտեցիք, սիրելի դերբոխներ, սիրելի ընկերներ եւ բարեկամներ, դա ուղղակի մի մտահղացում էր իմ ընկերների կողմից, ովքեր առաջարկեցին նկարենք նմանատիպ վիդեո հատուկ ձեզ համար, որպեսզի իմ անձնական մի փոքր ավելի մանրամասն կարծիք ունենաք, ինֆորմացիա ունենաք։ Ես շատ ուրախ եմ, որ ես աշխատել եմ օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնում 10 տարի, 2013 թվականից, ու իմ առաջի դերը, որը ես կերտել եմ, դա եղել է Արշակ II օպերայում Դեսմանի կերպարը, ես 10 տարի Դեսմանի հագուստով եմ հենց հանդես եկել այդ կերպարով, ու մինչ այսօր ոչ մեկ չի հագել իմ հագուստը, ճիշտ է, շատ դժվար եմ բաժանվել իմ հագուստից, այսօրվա իմ վերջին հագուստը Անուշ օպերայի վրացու կերպարի հագուստն է, որը հենց խնամքով սիրում կողքի կախել եմ, էստաֆետը ոնց որ փոխանցել եմ արդեն նոր արտիստների։ Ինչ եմ ուզում ասեմ, շնորհակալ եմ օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի ողջ անձնակազմին, եթե մենք այս վիդեոները ասես նկարենք, մեր մոտ աշխատողները շատ են, ու հաստատ մենք տեղ չենք ունենա, ու իփոքը կարողա նույնիսկ ծանրանը լիներ դիտելը, բայց խոսեցին իմ անմիջական կոլեգաները, ով հետ ես ավելի շատ աշխատել եմ, ուզում եմ ասեմ, ես ձեզ սիրում եմ, ես ձեզ սպասում եմ անկախ նրանից ինձ որտեղ է, որ տեղափոխվեմ ապրելու, միշտ իմ դռները բաց ձեզ համար։ Դավիթ ջան, ես
Ha, ha, ha.